Արեն ձեզ, այնուամենայնիվ աշխարհի փրկությունը հոգևորի և մշակութային մեջ է, և մենք այնքան նյութականացրեցինք աշխարհը, որ հիմա պարտադրված ենք բոլորս գտնվել տանը և մնալ տունը խորապի ամբողջ աշխարհում մեկ, և քանի որ այնուամենայնիվ մենք տանն ենք, առաջարկում եմ նկարչական մրցույթ Սուրբ Զատիկի տոնին ընդառաջ մրցույթ այդ թեմայով պետք է նկարել, և հաղթողը կստանա իմ այս նկարը, և սիրով ես կտրամադրեմ իմ ստեղծագործությունը ձեզ, բոլոր այդ մաղթում եմ հաջողություն, ստեղծագործական հաջողություն և բոլոր տեսակի, իսկ պանրամասը պայմաններին կծանոթանաք տեքստով, որը կտեղադրվի համացանցում։ Hi, so my dad was saying was that we're doing an art contest that the winner gets to have this picture shown at the back. The topic of the picture should be Easter. For the other information, look in the internet.